Առիթ չի եղել Սաքոյից հետո տեսնվենք։ Ցավում եմ։ Շնորհակալ եմ։ Ինձ էլ կներես։ Ինչի համար։ Դե որ իմ պատճառով պրոբլեմների մեջ ես ընկել։ Մոռացի դրա մասին։ Հիմա ավելի կարևոր հարց կա քննարկելու։ Դրսից կարևոր զանգ ա, պտի պատասխանեմ։ Զորոն քեզ կուրսի կպայի մինչև խոսամ։ Ալո։ Վաղը չէ մյուս օրը կլանի հավաքն ա։ Թորգոմ ուզում ա, որ դու էլ ներկա գտնվես։ Ինչ կլան, ինչի մասին ա խոսքը։ Կլանը 10 հոգուց բաղկացած խումբ ա, որտեղ ներկա են հայկական մաֆիայի բոլոր ներկայացուցիչները։ Գողեր, ավտորիտետներ, շատ լուրջ մարդիկ, ովքեր վերահսկում են ամեն ինչ։ Սկսած Լոսից, վերջացրած մինչև Կամչատկա, Եվրոպա ու Էմիրատներ։ Ու ինչ։ Այդ մարդիկ հավաքվում են, որ մեր հարցը քննարկեն։ Ձեր հարցը ընդամենը պատրվակ ա։ Պրիցելի տակ Թորգոմն ա։ Ռաֆես հավաքը կազմակերպել ա, որ Թորգոմին արանքից անի։ Թորգոմը չի ուզեցել ձեզ խառնի այս հարցերի մեջ։ Այն ժամանակ մեր ձեռը կոզր կար, որ Ռաֆը հանկարծ ռեսկի բաներ չաներ։ Բայց հիմա այդ մարդուն սպանել են։ Ես ինչ պետք է անեմ, ինձնից ինչ է ասնում։ Դու ուղղակի պիտի ասես այն, ինչը որ կա։ Զորոն ամեն ինչ պատմեց։ Ես պատրաստ եմ, բայց չեմ ուզի, որ տղեկը պրոբլեմներ ունենան, եթե քո պլանը չստացվի։ Տղեկի հետ ամեն ինչ լավ կլինի, քո հետ նույնպես։ Այդ դեպքում խնդիր չկա, ես պատրաստ եմ։ Հիմա գնանք մի ապահով տեղ նստենք, ամեն ինչի մասին մանրամասն կխոսանք։